անդադ խոսում ենք Նիկոլ Փաշինյանից, խոսում ենք իր իշխանության ծրագրից, որը իմ գնահատմամբ թուրքական ծրագիր է, դա հայկական ծրագիր չէ, հայանպաստ չի, չի կարող Հայաստանի օգուտ բերել, հա։ Բայց մյուս կողմից ես հաճախ ընդունում եմ քաղաքական գործիչների ընդդիմադիր, հարցեր եմ տալիս, այդ թվում նաև ձեր ֆրակցիայի ներկայացուցիչներին, բոլորը քննադատում են Փաշինյանին եւ լավ են անում, որովհետեւ քննադատելու տեղ կա եւ դատապարտելու տեղ կա, ինչ որ ինքը անում է, բայց այսինքն չկա գործընկերություն, ծրագիր, ինչ անել, որովհետեւ ես օրինակ ձեր ասուլիսին անգամ հարց չտվեցի այս ակնկալիքով, որ կհամաձայնեք ապագայում հարցազրույցի, որ այս հարցերը շատ ավելի բաց փորձենք բացել, հա։ Իրավիճակը գիտեք ինչ էր նմանեցնում, եթե հիշում եք, տարիներ առաջ Հայաստանում արշավ կար թուրքական հագուստ չհագնելու։ Ես հիմա որ ընդդիմությունը ծրագիր մանրամասնորեն չի առաջարկում, նմանեցնում իրավիճակի, որ ասենք մարդիկ կոչ անեն, որ թուրքական հագուստ Հայաստանում չկրեն, բայց ուրիշ հագուստ չառաջարկեն էլ։ Այդ դեպքում լավագույն դեպքում այդ մարդիկ մերկ են մնալու, հա։ Այո, վատ ծրագիր է, ինչ որ խաղաղության ծրագրի տակ են տալիս, պայմանագրի անվան տակ են մեզ մատուցում։ Այո, վատ է, ինչ որ մենք տեսնում ենք միջազգային հարթակներում, որ ինքը ինչ է անում, հա։ Բայց ես անկեղծ ակնկալիք ունեմ ձեզանից լսելու, իսկ դուք ինչ եք պատրաստվում անել, որովհետև հղում անել ձեր նախորդ կառավարման շրջանին, այո, հստակ ձեռքբերումների տարիներ են եղել, բայց աշխարհը հիմա 98-ից 2008 թվականների աշխարհը չի, բավական բաներ են փոխվել, ավելին ասեմ, այն ժամանակ Հայաստանի կուտակած ռեսուրսները այլևս գոյություն չունեն, կուզեմ շատ հնարավորինս պարզ մեզ բացատրեք, որն է ձեր ծրագիրը, հա, անելու, մի կողմ թողնենք Նիկոլի արածները։ Հասկացա, նայեք, պետությունները ոնց են դիրքավորվում այս աշխարհ եւ իր հարևանների հետ, եւ մոտակա հարևանների, ավելի հեռու գտնվող հարևանների կամ աշխարհաքաղաքական կենտրոնների հետ։ Ինչ որ ձևի դիրքավորում։ Ճիշտ, հատկապես փոքր պետությունների համար սա չափազանց կարևոր է։ Հիմա դու քեզանից պետք է գնահատես, դու ինչ ես քեզանից ներկայացնում։ Ինչ պոտենցիալ եւ հնարավորություններ ունես քո անվտանգությունը ապահովելու համար։ Ինչ պետք է անես այդ ուղղությամբ։ Սեփական բանակ, անվտանգային համակարգ։ Եվ դու ինչքան ավելի ուժեղ ես լինում, այնքան ավելի գրավիչ գործընկեր ես լինում ուրիշների համար։ Ինչքան դու թույլ ես, այնքան քո ընկերությունը ուրիշների հետ դիտվում է որպես սենց մի երկիր, որի վրա անդադ պիտի ծախսեր անես, անընդհատ պիտի խնդրանքներ ունենաս, ոչ թե գործընկեր է, այլ բեռ է։ Մենք մեր այսօրվա կեցվածքով մենք դրել ենք այսպես բեռ պարտնյոր կարգավիճակի մեջ։ Ոնց ենք դա փոխել։ Ինձ հասկանում։ Ու փոքր երկիրը կարող է եւ պետք է որոշակի կոմպլեմենտորության, ասենց քաղաքականություն ունենա, բայց ինքը չի կարող շպագատի մեջ լինել։ Չի կարող։ Վերջը նայեք, վերջերս Հայաստանի վարչապետը եղավ Էստոնիա։ Փոքր երկիր Ռուսաստանի հետ սահմանակից։ Այդ չասենք, թե ուր գնաց, ծաղիկ դրեց ինչի համար եւ այլն, բայց այդ փոքր երկիրը ինքը իրենք որոշել են, որ իրենք վտանգ են տեսնում Ռուսաստանից, ինչքանով է արդարացված, դրա մասին չեն քննարկում, չեմ կարծում, որ դա արդարացված է, բայց իրենք ուղղություն էին վերցրել, օրինակ, Եվրամիություն, ՆԱՏՕ եւ փորձում են այդ մեծ համակարգի մաս լինելով, իրենք որպես փոքր պետություն երաշխավորել իրենց անվտանգությունը։ Հիմա Հայաստանը այս տարածաշրջանում մենակ ի վիճակի է դա ապահովել այս վիճակում։ Չեմ կարծում, որ որևէ ողջամիտ մարդ կարող է այս հարցին ասել այո, կարող, չի կարող։ Ուրեմն դու առաջի հերթին քո ներսում ավելի կազմակերպված պետք է լինես, քո բանակով զբաղվես եւ հնարավոր աշխարհաքաղաքական պարտնյորների հետ այն ընկերությունը սահմանել, այն գործընկերությունը, որը կկոմպենսացնի այն բացը, ինչը դու ունես։ Սա շատ պարզ տրամաբանված մոտեցումներ են։ Ես չեմ տեսնում, որ այս իշխանությունը այդ ուղղությամբ որևէ բան անում է։ Հիմա նայեք, մեր տարածաշրջանն ուղղակի քարտեզին նայեք։ Հարավային Կովկասը հյուսիսում, Ռուսաստանն է հարավում, Թուրքիա, Իրան։ Այսօր մտածել, թե եվրոպացի կարող է Հայաստանում որևէ անվտանգային հարց լուծել, միամտություն է կամ մանկամտություն է, եթե ճիշտ։ Ոչինչ չկա։ Հա, Մակրոնը ինչ որ մի սիրուն հայտարարություն կանի, մենք կուրախանանք, միգուցե ասենց Հայաստանի վարչապետին մի հատ վարչապետի հետ կգրկախառնվի, ինքը սիրում է գրկախառնվել ընդհանրապես, դրանով ամեն ինչ ավարտվելու է։ Հիմա կա երեք պետություն, որոնք հողի վրա այս տարածաշրջանում իրականում կարող են դերակատար լինել։ Կրկնեմ, Ռուսաստան, Թուրքիա, Իրան։ Հիմա որ երկիրն է մեզ ավելի հոգեհարազատ։ Շատ պարզ հարց է տալիս։ Որ երկրի հետ են մեր տնտեսական կապերը ավելի ուժեղ, ունեն պատմություն այդ կապերը եւ ունեն ծավալ, հսկայական ծավալ։ Որ պետությունն է այդ երեք պետություններից ամենից հզոր իր պոտենցիալով, եւ տնտեսական, եւ ռազմական, եւ որ պետությունն է մշակութային առումով մեր հետ շատ ավելի մոտ։ Սրանց այն հարցերն են, որտեղ որոնց չկան սենց բազմակարծիքությամբ բան չի կարող լինել։ Նաև մշակութային կոդով ամենից մոտ պետությունը մեզ համար Ռուսաստանն է։ Հիմա մյուսը Թուրքիա։ Կարող է Թուրքիայի հետ մենք ունենանք այս ինչ որ ասում եմ, այս բոլոր կոմպոնենտները կան, թե չկան, իհարկե չկան։ Ավելին է, մեր հարաբերությունները ծանրաբեռնված են պատմական լիքը լիքը սենց պատմական բեռով, շատ ծանր բեռ։ Հիմա ուրեմն մենք պետք է ճիշտ կողմնորոշենք եւ ասենք մեր անվտանգության համար ինչ է պետք։ Դա այն է, ինչ առաջին նախագահից սկսած մինչեւ երրորդ նախագահ Հայաստանը անում էր։ Ուրեմն պետք է այդ հարաբերությունները ոչ թե սենց շպագատով փորձել կարգավորել, շատ հստակ ռազմավարական դաշնակցային հարաբերություններ։ Սա այն կոմպոնենտն է, որը միացնում ես ներսում կազմակերպվածության քո պոտենցիալը բացահայտելու շատ ծանր աշխատանքով եւ այս երկուսը միացնելով դու ապահովում ես քո անվտանգային հարցերը։ Ճիշտ այնպես, ինչպես դա արել էինք վերջը բավական երկար տարիներ։ Սա այն դեպքը չի, որ մենք բազմաթիվ այլընտրանքներ ունենք։ Ուղղակի չկա։ Եվրոպայի այս վերջի այս քննարկումները ուղղակի անիմաստ քննարկումներ են։ Հա, սիրուն ինչ որ թեմա է, բայց այդ թեմայի նաև հենց եվրոպացիք չեն էլ արձագանքում։ Այսօրվա վիճակում կա միակ նպատակ՝ Ռուսաստանի վատություն անելով Ուկրաինայի միջոցով, Հայաստանի միջոցով, մեկ այլ ինչ որ գտնել այլ երկրների, որոնց միջոցով կարող է ինչ որ վատություն անել։ Սա ռազմավարություն չի։ Սա ուրիշի ձեռքում գործիք հանդիսանալ։ Սա ենք մենք ուզում։ Պարոն նախագահ, մի փոքր հավելում անեմ։ Մենք իհարկե այնքան միամիտ չենք, որ հավատանք, որ աշխարհաքաղաքական հարաբերությունները միակողմանի են, ոնց որ սրանք, ասենք, խորհրդարանում Եվրոպա գնալու նախագիծ են ընդունում, հա։ Այո, համաձայնելով ձեզ հետ, բայց այնուամենայնիվ Ռուսաստանը եւս ունի շահեր եւ այդ համագործակցությունը պիտի փոխադարձաբար լինի։ Մենք հիմա աշխարհում արդյոք Ռուսաստանի համար Հայաստանը առավել մեծ նշանակություն կամ զգալի նշանակություն ունի, քան Թուրքիան, Ադրբեջանը, որոնք մեր հակառակորդներն են եւ բնականաբար իրենք էլ են աշխատելու։ Այստեղ ինչպես պետք է բալանսավորել, որ մի կողմից Ռուսաստանը լրացնի անվտանգության այն բացը, որ մենք ունենք, մյուս կողմից Թուրքիա եւ Իսկ կա ուրիշ պետություն, որը ավելի է շահագրգռված Հայաստանով, քան Ռուսաստանը։ Կա։ Այն վիճակն է, որ մենք օտրության տեղ ունենք, աշխարհաքաղաքական վիճակը ընդհանրապես այդ քաղաքականությունը դաժան է։ Հիմա մենք կարող ենք նստել եւ երազել, ասել Ավստրալիայի հետ ուզում ենք եւ այլ եւ այլ։ Ավստրալիայի համար դու ով ես։ Դու հետաքրքիր չես ընդհանրապես։ Վերջը դու պետք է փորձես այդ երկրի շահերը համադրել քո երկրի շահերի հետ եւ հասկանալ այստեղ խաչման կետեր կան թե չկա եւ ինչքանով են լուրջ այդ խաչման կետերը եւ կառուցել ամեն ինչ դրա վրա։ Իսկ եթե դու փորձում ես, եթե դու վարում ես անհասկանելի քաղաքականություն, դու բարեկամներից թշնամիներ ես սարքում, դու բոլորի մոտ կասկածամտություն ես մտցնում, թե դու ով ես, ինչ ես հետապնդում, ինչ կա։ Դու կարող ես ասել այսօր Հայաստանը արտաքին առումով ինչ քաղաքականություն է վարում։ Ես չեմ հասկանում։ Փորձում եմ հասկանալ ու չեմ հասկանում։ Սենց սիտուացիոն, եթե հանկարծ մի քայլ արեցի Ռուսաստանի հետ, սենց մի քիչ ջերմ բարևեցի, անպայման մի ինչ-որ բան անես, որ մի ուրիշ տեղից, Փարիզից այդքան էլ քեզանից չի հաստատվել։ Սա քաղաքականություն է։ Սա ուղղակի մի խայտառակություն է, որը շատ ծանր հետևանքներ է բերել։ Եվ միջալուց դրա պատճառով է, որ մենք այն աջակցությունը, որը սպասում ենք, չստացանք մի երկու տարի առաջ։ Խաղերի պատճառով։ Ունի։